Սեպտեմբերի 27-ին Կապան համայնքի ղեկավարի Թեկնածու Աշոտ Հայրապետյանը անդրողների հետ հանդիպումներ ունեցավ Բաղաբերդ և Սպանդարյան թաղամասերում։ Երեք Թեկնածուին ուղեկցում էին նաև Սյունիքի մարզպետ Սուրիկ Խաչատրյանը, Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատ փակ վարժնի տիրական ընկերության գլխավոր տնօրենի առաջին տեղակալ Վահե Հակոբյանը։ Ընդհանրապես բոլոր ծրագրերի հիմնահատակը դա անձնական հարաբերությունն է։ Այո, մենք էլի կանենք, որտեղ ժողովրդի կողքը չենք կարող չկանել նեղ պայմաններ։ Այո, այսօր դները մետաղի 3-րդ տարին ա ընկնում, բայց այդպես չի լինել։ Շուտով այդ գներն էլ կպտտվեն դեպի վերև, և մենք և սահմանները, և ասֆալտն ենք անենք, հլը մի բան էլ ավել կանենք։ Բայց մեկ հիմնահատակը դա անձնական հարաբերությունն է։ Այսօր քաջարանցիները մեզանից նեղանում են, և արդարության նեղան, ասում Կապանի վրա ավելի շատ գումար եք ծախսում, շատ ավելի, քան քաջարանը, որովհետև Կապանը դա մարզկենտրոնն է, ու պետք է ծախսի։ Եվ հրապարակի այս նեղ մաջալին այդ հրապարակի ծախսած գումարը, որ այսօր Երևանցու դիմաց մենք չենք ամաչում, ասում ենք մենք Երևանի սիրուն հրապարակում ենք, ավելի լավ շատրվաններ ունենք, դա ինչի շնորհիվ է, պարոն Հայրապետյանի այդ։ Թեկնածուն իր խոսքում ևս մեկ անգամ ընդունելով, որ անելիքները դեռ շատ կան, կոչ արեց լինել միասնական և շարունակել առաջ գնալ։ Մենք գիտենք բազում խնդիրներ դեռ կան, չլուծված խնդիրներ դեռ շատ կան։ Բոլորս էլ գիտակցում ենք, որ ցանկության խնդիր չէ, բայց միևնույն ժամանակ այդ հնարավորությունները նաև պայմանավորված են մեր հարաբերություններով, թե մեր անձնական, մեր համակարգացների հետ, թե համախմբվելու, թե մեր ղեկավարության, թե մեր գործընկերների։ Եկեք այս միասնությունը մենք պահպանենք, որպեսզի կարողանանք օր առաջ 1, 2 թե 5 խնդիր լուծած տեսնել։ Ինչպես այս, այնպես էլ Բաղաբերդ թաղամասի մյուս հատվածում բնակիչների բարձրացրած հիմնական խնդիրը վերաբերում էր խմելու ջրի ներքին ցանցի փոփոխումից հետո քանդված ճանապարհների չվերականգնված հատվածներին։ Աշոտ Հայրապետյանը բնակիչների համար պարզաբանեց, որ այդ հետևանքները քաղաքում աստիճանաբար վերացվում են։ Այս պահին ասֆալտի շերտի վերականգնման աշխատանքներ են ընթանում այլ թաղամասերում, և հերթը Բաղաբերդին ևս կհասնի, քանդված հատվածները կնորոգվեն։ Բաղաբերդ թաղամասում աշխատելու եկող մանկավարժների համար ևս տեսանելի աշխատանք կա։ Ես այսօր որպես քաղաքի բնակիչ ակնառու տեսնում եմ այն արվածները, ինչու՞ չէ, եկեք այսպես էլ ասենք, մեր քաղաքի կենտրոնը, երբ որ ես նայում եմ հեռուստատեսությամբ, նայում եմ համակարգիչով, այսօր իր այդ նոր կառույցներով կասեի չի զիջում որևէ բարձր, հա, կարգ ունեցող քաղաքի, այդպես կասեմ։ Բայց բնականաբար քաղաքը ունի խնդիրներ, այդ խնդիրների մեջ էր մտնում նաև դեպի մեր դպրոստանող ճանապարհը, որի համար շատ շնորհակալություն ենք հայտնում, ընդհանրապես վերջին շրջանում վերանորոգված, դա ինչպես եք համագործակցել, ինչպես եք հասել այդ արդյունքներին, թող մնա ձեր իմանալիքը, բայց մի ամբողջ դպրոցի և ծնողական, և կոլեկտիվի, և թաղամասի այդ փոքրիկ քչականակ բնակչության անունից շնորհակալություն եմ հայտնում, որովհետև հենց ավարտվեց այն ժամանակ, երբ որ անհաջող անձրևները սկսեցին, մենք բոլորս քայլեցինք չոր ճանապարհով։ Մարզպետ Սուրիկ Խաչատրյանի համար ևս մարզկենտրոնի ղեկավարի չափորոշիչներ կան։ Կապանը մեր տարածաշրջանի մայրաքաղաքն է, Սյունաց մայրաքաղաքն է, մեր մարզկենտրոնն է։ Ես միշտ մտածում, որ Կապանը իսկապես պետք է ունենա քաղաքապետ, որը և տարածաշրջանը ինտելեկտ ունենա, և որը նորմալ վերաբերմունք ունենա մարդկանց հետ։ Այս երկրի պրեզիդենտը մարզկենտրոնն է գալիս, վարչապետը ստեղ է գալիս, ուրեմն նախարարները ստեղ են գալիս, դրա հետ միասին ինչքան միջազգային կազմակերպություններ կա, ինչքան դեսպաններ կա, գալիս են ստեղ։ Երեկոյան Աշոտ Հայրապետյանի հանդիպումներն ավարտվեցին Սպանդարյան փողոցում, որտեղ ևս բարձրացված հիմնական խնդիրներին զուգահեռ տանիքների բակերի նորոգում կային նաև համայնքի ղեկավարի Թեկնածուի քառամյա աշխատանքին գնահատական տվողներ։ Իսկապես դուք կպարտանալու տեղ ունեք, որտեղ ձեր 4 տարվա կատարած աշխատանքը բոլորիս աչքի առաջ է։ Ես խոսեմ որպես դպրոցի, որպես մանկավարժ, որպես դպրոցի տնօրեն, մենք էլի հանդիպել ենք հանդիպումների ժամանակ, դա ասել եմ։ Իսկապես քաղաքապետի աշխատանքը մեծ է կրթության մշակույթի զարգացման գործում, սկսած մեր նախակրթարաններից, մշակութային օջախներ, սպորտային, և ես մի օրինակ բերեցի, որ մեր դպրոցի 655 աշակերտներից 300-ից ավելին մասնակցում են քաղաքի մշակութային սպորտային օջախներում,
արտադրոցական խմբակների եւ մեծ հաջողություններ են հասնում եւ ովքեր քաղաքից դուրս հանրապետական միջազգային մրցույթների մասնակցում են քաղաքապետը միշտ հովանավորում է նրանց աջակից է բոլորին որպես տնօրեն ինչքան քնդրել եմ այս կամ այն քնդրելուցման համար քաղաքապետի միշտ են աջակցել են մեզ պատրաստ է կարծում եմ միշտ աջակցելու եւ համոզված եմ որ դեռ շատ անելիքներ ունենք անելու միասին